Այս հատ մի քանի փաստի շրջանակներում ներկայացնում եմ Տավուշի գանձերը եւ առաջի գանձը, որ արդեն իսկ դուք տեսնում ձեր էկրաններին, Մակարավանքն է։ Վանական համալիր, որը կառուցվել է 13-րդ դարում։ Տարիներ շարունակ Մակարավանք տանող ճանապարհը բավականին վատն էր։ Դերևս վերջին տարիներին այն ասֆալտապատվել է եւ այնտեղ կարելի է հասնել բավականին հեշտությամբ։ Մակարավանքը բաղկացած է 5 եկեղեցուց, գլխավոր եկեղեցուց, Գավթից, Աստվածածին եկեղեցուց, Նշխարատնից, Մատուռից, Աղբյուրներից, Պարիսպներից, Գերեզմանոցից, բնակելի եւ օժանդակ շինություններից։ Եթե փորձում եք ինֆորմացիա գտնել Վանական համալիրի հետ կապված, ես հանդիպեցի երկու անվանման՝ Մակարավանք եւ Ագրավավանք։ Եվ իհարկե ես փորձեցի գտնել երկու անվանումների ծագումնաբանությունն էլ, որպեսզի կարողանամ լիարժեք ինֆորմացիա ներկայացնել ձեզ։ Մակարավանք անվան հետ կապված կա հետաքրքիր մի պատմություն, ըստ որի վանքը կառուցել են Մակար Վարպետը իր միակ որդու հետ։ Որդին քար էր տաշում, նախշում, իսկ հայրը շարում էր։ Վանքի պատերաստիճանը բար բարձրանում էին, իսկ Մակար Վարպետը կտրվում էր հողից։ Նա գիշերում էր վանքի կիսավեր պատերի վրա, քանի դեռ չէր ավարտել շինությունը։ Օրերից մի օր Վարպետը Մակարը նկատում է, որ քարեր իրար չեն բռնում, զարդանախշերն էլ նույնը չեն։ Վերևից հարցնում է որդուն, թե ինչ է պատահել։ Պատասխանում են, որ նա հիվանդ է։ Մակարը հասկանում է, որ որդին այլևս չկա։ Վարպետը սակայն ըստ ավանդույթի Սուրբ Տաճարի շինարարությունը կիսա չի թողնում։ Կառուցումից հետո արդեն վանքի գագաթից ցած են ետվում ու մահանում։ Վարպետին թաղում են վանքի պատի տակ եւ վանքն էլ անվանում են Մակարավանք։ Գոյություն ևս մեկ պատմություն Ագրավավանք անվան հետ, ըստ որի վանքի շինարարության ընթացքում ընտրիքի համար Վարպետին ցանկացել են հյուրասիրել Հարիսա, եւ կերակուր պատրաստելու ընթացքում մեկ ագրավ անվերջ պտտվել է այդ կացայի մոտ եւ վերջում նույնիսկ ընկել է կացայի մեջ, եւ աշխատակիցները բնականաբար համարել են, որ կերակուրը փչացել է եւ որոշել են այն թափել։ Կացան դատարկելու ընթացքում նրանք հայտնաբերել են, որ այնտեղ բացի ագրավից կար նաեւ թունավոր օձ, եւ այդտեղից էլ առաջացել է Ագրավավանք անվան։ Մեծամասն բոլոր հին հայկական վանական համալիրները ժամանակին ունեցել են գետն ուղի, ճշնամիների հարձակումներից պաշտպանվելու եւ թաքնվելու համար։ Մակարավանքը նույնպես ունեցել է այդպիսի ճանապարհ դեպի մոտակա բնակավայր։ Սակայն սովետական միության ժամանակներում այդ ճանապարհը փակվել է, իսկ վանական համալիրը ծառայել է որպես պահեստ։
Ողջույն բոլորին, ես Վարդանն եմ եւ սա մի քանի փաստն է։ Եվ այս անգամ շարունակում ենք մեր հետաքրքիր վլոգը Տավուշի մարզից։ Ու այս թվարկման ընթացքում հենց հիմնականում ուզում եմ ներկայացնեմ Տավուշի մարզի գանձերը, այսինքն այն վանական համալիրները, որոնք որ այդքան առի չեմ ունեցել ձեզ ներկայացնելու։ Շունչս կտրվում, հելում եմ ու խոսում եմ, որովհետև հիմա տեսախցիկը կթեքեմ ու կպատկերացնենք, այստեղ գրունտային ճանապարհ է, այսինքն ճանապարհ այդպես ասած գոյություն չունի, բարձր մեքենայով գուցե կարողանաս հասնես, բայց եթե սեդան է, բացառվում է, որովհետև կմնացես ու ճանապարհին կմնաս։ Բայց բնության տեսանկյունից բավականին հաճելի, շատ սիրուն է։ Հիմա գնելու ենք Ջուխտակ վանական համալիրի տարածք, ինչպես նաև հետո շարունակվել ենք Մաթոսավանք։ Նրանք երկուսն ժամանակին եղել են բավականին հարուստ, բավականին ազդեցիկ մշակութային ու կրոնական կենտրոններ։ Ես առաջի անգամ եմ այնտեղ գնում ներկադրությամբս նկարների, հասկանում ես, որ նրանք ձուլվել են արդեն իսկ բնությանը, բայց նրանք մեր հրաշքներն են, որը որ պետք է ներկայացնեմ։ Բարև ձեզ, շատ կա։ Կա, ոչինչ։ Լավ։ Հանգիստ չկա։ Ի՞նչ է մնացել։ Մերսի։ Այսպես, հերջո, մենք հասանք Ջուխտակ վանք։ Այսպես տեսնում եք, մետաղական կոնստրուկցիոնը ֆիքսել են, որպես այն չքանդվի։ Ամենա վատը, որ իր մոտ ֆիքսած էր գրված էր, որ այս բանական համալիրը արդեն ձուլվում է բնության հետ, բայց ափսոս է էլի, որ թողնենք, որ այն ձուլվի բնության հետ։ Thank you.
Վանական համար եմ կելում աղթում։ Երբեմն այս նշանները չսխալ են, չավատակ։ Տեսա։ Այս կարևորը իմ գլխավրևում են դայլ է վտարային։ Նեք, այս կարն էլ կախված է։
Դե ինչ, այս շփոթվա համար այս կանա։ Ինչ հետևություններ։ Ինչ խորտներ եմ տալիս։ Համենայն դեպքում, երբ որ ես փորձում եի փնտրել վանքերը, իսկ այս տարածքը այնպես է, որ ինտերնետ եթե չի որսում, դու GPS-ի միջոցով, քարտեզներով, թե Google Map-ով, թե չգիտեմ, Maps-միով չես կարողանում որոշակիորեն ինչ-որ բան գտնել։ Համենայն դեպքում, թե Maps-ին, թե Google Map-ը ինձ սխալ ինֆորմացիա են տալիս։ Իսկ ես այս տարածքում առաջին անգամ եի լինում, անպայման որոշել եմ, որ պետք է գամ։ Ու չէի կարողանում գտնել ճուղտակ վանքերը։ Եվ ագին սխալվեցինք ու նույնիսկ մենք երեկով էինք այստեղ ու մենք բարձացելենք նույնիսկ մինչև Սաշ, հասկանում եք, ընդհանրապես մի քանի մետր էր մեզ խանգարում, մեր ճանապարհին մի քանի մետր էր մեզ պակասում, որպեսզի մենք հասնենք դեպի վանք, եւ այդ խաչմերուկին մենք որոշում ենք աչանենք, ինչից ենթադրելով, որովհետեւ ծառերի վրա գրված են նշաններ կարմիր սլաքով։ Համենայն դեպս, ինչ եմ խոր տալիս, մի հետևեք այդ սլաքներին։ Եկեք, եթե առաջի անգամ եք գալիս, մենակ մի եկեք։ Մատոսը վանք ավելի հեշտ է գտնել։ Համենայն դեպս Աբովյան այդ կոչված փողոցից, երբ որ այնտեղ մի հատ փոքրիկ ինչ-որ երազ մեքենա է, որը ինչ-որ տարբեր տեսակի բաներ է վաճառում, դրա կողքով իջնում եք, ձախ եք անում, իջնում եք դեպի գետ, գետ անցնում եք, շատ թեթև է, վարար գետ չի, հնարավոր է անցնել, եւ ճանապարհը արդեն իսկ տանում է դեպի Մատոսը վանք խորուրդ, ոչ այնքան հարիր լավ խորուրդ, բայց ինչևէ, եթե փորձում եք վանքերը ճիշտ գտնել, ճանապարհը այնպես ենք ասում, որպեսզի մի վանք գնալուց դու հեշտությամբ հասնես մյուս վանք, յուրաքանչյուր վանքից մի քանի մետր հեռավորության վրա դու կգտնեք փայտյա զուգարան։ Հենց գտնում եք այդ զուգարան, ուրեմն դուք արդեն մոտ եք։ Ուրիշ սլակներ, ուրիշ նշաններ, ամեն դեպս պահպանված արդիական ինչ-որ ադեկվատ սլակներ ես չգտամ։ Դե ինչ, լավ մնացեք, փորձեք տանից դուրս գալ, զբոսնել եւ բացահայտել Հայաստանը, բոլոր այն վայրերը, որոնք որ ես ներկայացում եմ, եթե հավանում եք, անպայման կոմենտներում գրեք, ես ավելի մանրամասն ինֆորմացիա ձեզ կարող եմ փոխանցել, ուր գնալ, որտեղ ուտել հաց եւ որտեղ մնալ։ Ցանկացած տիպի հարց կապված հենց այն տեղանքների հետ, որտեղ որ ես եմ գնում, որտեղ որ ես եմ խորտալի, ես ձեզ կարող եմ օգնել։ Դե ինչ, իսկ մենք հանդիպենք մեկ շաբաթից։